Մավճարը դեմոկրատ քաղաք դարձնել, հետո խելացի նախագծեր անել։ Ձեր հումորը հասկանում եմ, բայց Գյումրին Գորիսը կոնկրետ լուրջ խնդրեմ կա հեղատարների հետ, կոնյուգացիայի։ Գորիսը ասեմ սկզբից, ինքը շատ արժեքավոր է մեզ համար, որպես քաղաքաշինական միավոր, կանոնավոր քաղաք, գեղեցիկ քաղաք, միատիպ քաղաք, ինքը արժեք է։ Գեղեցիկ քաղաք այն կանոնը։ Եվ կդիգրի ուրեմը, մենք աշխատում ենք էտ ինժիներական կոմունիկացիաների մասով, ընդեղ կան վագոն տնակներ աշխատում ենք բնակելի տների սոցիալական խնդիր լուծել ճարտարապետական ձևերով, իմացյալ ուղղությամբ մարաստեն, բայց մենք ընդեղ 70 ուտանիք կա, որոնց խնդիրը պետք է լուծել, բայց մենք վերցնում ենք հին ֆոնդը, եւ այդ ֆոնդը վերակառուցելով կարողանում ենք այդ խնդիրը լուծել։ Գորիսում կա։ Չէ, ուզեմ հասկանալ, եթե ասում ա խելացի քաղաք, ինչով ա տարբերվելու մյուս։ Չէ, ընդեղ նաեւ խելացի նա։ Դե գրածը խելացի հասկանանք, բացատրենք։ Դա տերմին է, խելացի քաղաքը դա տերմին է, երբ որ հնարավորապես քաղաքում ներ է դրվում նաև բազմաթիվ ավտոմատ կառավարման համակարգեր, այսինքն լանդշաֆտները, ուրակները, ֆասադները, կոմունալ խնդիրները, դա տերմին է, որը օգտագործում է նոր տերմին, այսինքն երևի մի 10 տարի առաջվա տերմին է, որը որ քանի որ միջազգային կազմակերպությունների աշխատում այդ տերմինն է կիրառել իրենց ծրագրի մեջ։